Հանձնաժողովի բոլոր անդամները տեղում են, քվորում կա, քննարկումը սկսվում է։ Սեղանին մեկ փաստաթուղթ է մեկ նախագծով՝ Արցախի անկախության ճանաչում։ Իրու Փոստանջանի նախաձեռնությունը Բագրատյանը ներկայացրեց կարճ, առանձնապես ասելիք չկա, ամեն ինչ պարզ է։ Փոխարտգործ նախարարն առաջին տողով հիշեցրեց, որ կառավարությունը նախագծին դրական եզրակացություն չի տվել, այլ եզրակացությանը։ Շավարժ Քոչարյանի խոսքի հենց սկզբից բոլորը կռահեցին, ինչ կորոշի հանձնաժողովը, Արցախը ճանաչելու նախագիծը կուղարկի մեծ օրակարգ թե ոչ։ Կառավարությունը չի տվել դրական եզրակացություն ձեր նախագծին։ Թևան Պողոսյանը նախագծի վրա սկսեց տարբեր պատկերներ ուրվագծել, սկզբում լաբիրինթոս էր, հետո խաչ քաշեց։ Նա առհասարակ փակ քննարկման կողմնակից է։ Որոշ պատգամավորներ անընդհատ շեղվում էին բուն հարցից, հանձնաժողովի նախագահի զգուշացումից հետո վերադառնում խնդրին, նորից շեղվում։ Շավարժ Քոչարյանը ընտրեց մեկ նախադասություն ու դա էր անընդհատ կրկնում։ Ձեր հարցերի պատասխանը ձեր նախագծի հետ ուղղակի կապ չունի։ Թևան Պողոսյանի թղթի վրա եռանկյունիներ ավելացան, տարբեր ուղղություններ ցույց տվող սլակներ։ Արտակ Զաքարյանը հրապարակում էր հանձնաժողովի որոշումը։ Մինչև գլխավորին հասնելը Freedom House-ի գնահատականը շեշտեց, Արցախն ավելի կայացած է, քան Ադրբեջանը։ Հիմա ճիշտ է այս նախագիծն ընդունել ու բանակցային ճանապարհը փակել, թե վճռական այոն ասել, երբ պահը կհասունանա։ Այսօր դեռևս այն պահը չէ, որ մենք պետք է ճանաչենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նախագահի առաջնորդությամբ, ով լիարժեք տիրապետելով և հանդիսանալով գլխավոր բանակցողը և տիրապետելով խնդրի բոլոր դետալներին, անհրաժեշտ ժամանակահատվածում հենց ինքը կնախաձեռնի և կառաջնորդի բոլոր քաղաքական ուժերին այս գործընթացով։ Ես կարծում եմ, որ այդ ժամանակը հեռու չէ։ Այս պահից Փոստանջանին ընդհատելն անհնար դարձավ։ Հիշեց ամեն ինչ ու բոլորին, խոսեց արցախցիների անունից, պնդելով, որ բոլորը կողմ են, որ հենց հիմա Հայաստանը ճանաչի անկախությունը։ Նրա կողքին տեղավորված Ալեքսանդր Արզումանյանը վրդով մունքից կարմրեց. Արցախի 7 համայնք է գնացել զրուցել, իրեն արցախցիներն այլ բան են ասել։ Արզումանյանի ամբողջ ասելիքը պատասխան է Փոստանջանին։ Այդ մարդկանց շատ ուրիշ հարցեր են հետաքրքրում, այդ մարդկանց հետաքրքրում է Հայաստանի լիակատար աջակցությունը, ռազմական, ֆինանսական, խոսելը, բանը, մեծ թափ տալը, միջազգային հանրությանը պատժենք, այս անենք, այն անենք, սանկցիաներ կիրառենք ողջ միջազգային հանրության նկատմամբ, իրենց վատ պահելու պարագայում բոլորին լուսին ուղարկենք, անհապաղ, մենք կմնանք, մենք ու մեր Արցախը այս երկրագնդի վրա։ Բագրատյանը սկսեց համվել, քրտնեց, Արզումանյանի պատասխանը ելույթը դեռ չի ավարտվել։ Գնացեք այդ դիրքերը մտեք, նայեք, գալիս եք, այստեղ մեծ-մեծ խոսում եք, Ղարաբաղցիները ես են ուզում, երբ ես Ղարաբաղցի ժիվոյտ ես է վերջի անգամ։ Փոստանջանին ուղված հարցը Բագրատյանն իր վրա վերցրեց։ Չէ, դու չես ասում, ասում, չհասկացա։ Մենք դիրքերն ենք ասում, կարող ես առանց չէ, դու ի՞նչ ես ասում։ Երեք չեմիսը կամ ի՞նչ գիտես, չէ՞, դու ի՞նչ ասելու բան եք ասում։ Զրույցը դրսում չի։ Ոչ ոք դեռ այդքան չի եղել Ղարաբաղում, ինչքան մենք ենք եղել, վախին ի՞նչ արել են։ Դες բանը չասեք դե։ Բամսը չասեք։ Ես կոնկրետ Զարուհի Փոստանջանի մի քանի հայտարարություններին պատասխանեցի, ձեզ նկատի չեմ ունեցել։ Համլետ Հարությունյանի համբերությունը սպարվեց, կանոնակարգ չկա, այստեղ արդեն միտինգ է, քվեարկության դրեք։ Դիտողությունը նիստ վարող Զաքարյանին է ուղված։ Առաջարկում եմ դրել քվեարկության, առաջարկել եմ կողմերջունել։ Դրեք քվեարկությունը կանցնենք որտեղ։ Հիմա պարոն Հարությունյան, ես չէ, այդ միտինգը միտինգը միշտ որտեղ որտեղին Փոստաջանը այնտեղ միտինգը։ Քվեարկության դնելը դեռ շուտ է, եւ Ղարաբաղցի Համլետ Հարությունյանը զարգացրեց ասելիքը։ Իր ամբողջ տոհմը հիմա Ղարաբաղում է, հարազատները դիրքերում են։ Եթե հիմա այս նախագիծն ընդունվի, լայնածավալ ռազմական գործողություններ սկսվեն, ով է պատասխան տալու։ Բա եթե հանկարծ Աստված չանի, մենք ընդունեցինք, եւ սա դառնա առիթ ռազմական լայնամասշտաբ գործողություններ սկսելու համար, Ետով է պատասխան տալու դրա համար։ Գեղամյանն առաջարկեց այս իրավիճակում արկախել քվեարկությունն ու սպասել զարգացումներին։ Չանցավ։ Քվեարկել 2 օրից փակ քննարկումից հետո, դա էլ չանցավ։ Մեկը մյուսի հետ կապ չունի, եւ հետո ի՞նչ փակ, եթե վերջում բոլորն ամեն ինչ իմանում են։ Ճիշտ չի լինի հայտարարել, փակ քննարկմանը հրավիրվում են բոլորը։ Հեգնեց Համլետ Հարությունյանը։ Այնպես որ Արտակ Զաքարյանը ստիպված է կրկնել. նախագիծն ընդունելու պահը դեռ չի հասունացել, որ բոլորը մեկ մարդու պես ուզում են Արցախը հրճակել անկախ, դա փաստ է։ Հարցն այն է, թե երբ։ Այս հարցը պետք է լինի
լուր 100%-անոց համաձայնության արդյունքում ընդունված փաստաթուղթ։ Լուր, առանց քննարկելու, առանց իրար համոզելու, ո՞վ ճիշտ, ո՞վ սխալ։ Սա այն հարցն է, երբ մեծամասնությունը չի կարող դեմ քվեարկել, չի էլ կարող կողմ լինել ու նույնիսկ ձեռն պահ։ Նախընտրեցին ուղղակի չմասնակցել քվեարկությանը։ Ստացվեց 1-1 Դեմը Համլետ Հարությունյանն է, կողմը Թևան Պողոսյանը։ Նրա գծագրած թղթի վրա 2 ժամում ազատ տեղ չմնաց։ Շաքի Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։